Հայելով մշտապես նպաստել են մեր եկեղեցի, որ է ծգտել են։ Հրավիրում եմ ձեզ նախ և առաջ բոլորս միասին դեպի արևելք նայելով միասին դերունական աղոթքը արտասանել։ Օրհնյալ մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որը ինձ ես, Սուրբ երիտասարդ անունով, եկեք հայրենիքով, երիտասարդ անունով, որպես եք ինձ սերեքի, ըստ մեր անապատոր, դուր մեզ այսօր, և դող մեզ հարգիցնել, որպես և մեկ տող մերոց պարտաբանած, և մի տանեց մեզ իմործություն, այլ կրկյած մեզ իճայն, զիգոյ ապյայություն և զորություն և պար հավիտյանս, ամեն։ Սկորձս ծերած մերոց ուղի արայի մեզ դեր, և Սկորձս ծերած մերոց հաջողյա մեզ դեր, ամեն։ Սիրելի հայ ժողովուրդ, հայ առաքելական եկեղեցով հպարտ հավատացյալներ, հպարտ եք։ Ուրեմն այսօր առավոտյան Գյումրդաձեի թե արդյոք ինչպես սկսին, ինչ մասին խոսին, որովհետև ճագետները այդքան շատ են, ծրագիրները այդքան շատ են, մտքերը այդքան շատ են, որ եթե սկսինք բոլորի մասին խոսիլ, դեռնանք մինչև վաղն ալ այստեղ մնալ և չվերջանալ։ Եվ ասի, քանի որ այսօր ամսու վեցն է, մայիսի վեցը, բանանք առաջին կիրկը Սուրբ Կիրքի, երկա ծննդոց կիրկն է, և վեցերորդ գլխու, վեցերորդ համարը գսե և Աստված զղջած մարդը ստեղծելու։ Ծննդյան գրքի վեցերորդ գլուխը Աստված մարդը ստեղծել է և գզղջա մարդը ստեղծելուն, հակառակ որ Սուրբ Կիրքը գսե Աստված շատ սիրեց մարդը, երբ որ ստեղծեց։ Ինչու սիրեց, որովհետև ստեղծեց ձայն իր պատկերով և իր նմանությամբ, բայց մարդը մեղքի մեջ ինալով, սատանային կապվելով գործընծուց այդ աստվածային պատկերը և իր մեջ մտավ սատանան։ Բայց Աստված չլքեց իր ստեղծած մարդը, և Աստված ուզեց այդ մարդուն անգամ մի ևս վերադարձնե իր պատկերին և իր նմանության այն ինչով, որ ինքզին ստեղծած է։ Եվ փորձեց Աստված, փորձեց Մովսեսով, Աբրահամով, Մարգարեներով և այլն, և ի վերջո, երբ որ ժամանակի լրումը հասավ, Աստված վրգեց իր միածին որդին, որպեսի բոլոր ան որ հավատա իրեն փրկվի։ Սիրելիներ, ամենը մեծ ցավը Աստուծո սրտին և Աստծո հոգին այն է, երբ մարդ գինա մեղքին մեջ, երբ մենք մեղքին մեջ գինանք, մենք անգամ ևս Քրիստոսը խաչած կլինանք, երբ մենք մեղքին մեջ գինանք, մենք մեղքը ևս Քրիստոսի ապերուն մեջ մեխած կլինանք, երբ դա ցավ կպատճառի, երբ անոր համար Աստված գրգեց հովիվներ, գրգեց հովաբետներ, գրգեց առաքյալներ և մարգարեներ, որպեսի առաջնորդեն իր ժողովուրդը դեպի բրկություն, և այս է մեզ մեր յուրաքանչյուրին, յուրաքանչյուր հոգևորականի բարդականությունը։ Բայց այսօր սիրելիներ, մենք կխոստովանինք ձեր առջև, մենք տերացած ենք մեր առաքելության մեջ, մենք տերացած ենք մեր ուղիին մեջ, և ինչպես Աստված Երեմիա մարգարեին գսե, գսե դուք ձեր անցերու հովիվի եղած եք, դուք ձեր անցը կհովվեք, և ձեր հոդը չեք հովվեք։ Մենք մեծ պատասխանատվություն ունի, ես անցամ
որպես հայ եկեղեցու փոքր հոգևորական, եւ անգևեր Վարդապետ, Երիսկոպոս եւ Կաթողիկոս, բայց ամենամեծ բարդականությունը գինա մեր եկեղեցու գլուխը հանդիսացող մեր Կաթողիկոսին։ Մեր եկեղեցու գլուխը հանդիսացող Կաթողիկոսը հովիվն է այս ասին, հովիվն է այս եկեղեցու, հովիվն է այս հոդին, եւ հովիվի բարդականությունը ինչ է։ Առաջին բարդականությունն է, որ իր ժողովրդին գողքին ըլլա։ Իր ժողովրդի գողքին ըլլա ոչ թե միայն մայիսի 28-ին, ոչ թե միայն Սարդարապատին, այլ խորենացին, եւ ամեն դեր ժողովրդի գողքին պիտի ըլլա։ Եվ պիտի առաջնորդե ժողովուրդը դեպի բրկություն, այն ինչ որ չենք գտնել։ Դեսեք, առաջին մարգարեն Սուրբ Գրքի Մովսեսն է, Մովսես մարգարեն, որուն Աստված երբ ընդրեց, ինքը հովիվ էր, 40 տարի հովություն ըրավ գենտանիներու, կարնուկներու, ոչխարներու, եւ այդ հովությունը 40 տարի ընել է ետ, գանչեց իրեն որպեսի հովվե իր ժողովուրդը։ Եվ ահա ասի, այստեղ կգայանա մեր ժողովրդի դժբախտությունը, այստեղ կգայանա մեր ցավը, որովհետև այսօրվան հոգևորականությունը շեղված է իր առաքելութենեն, շեղված է Քրիստոսի այն խոսքեն, թե ճշմարիտ հովիվը Քրիստոսն է, և ճշմարիտ դուրը հոդին Քրիստոսն է, ան որ գմտնե Քրիստոսի միջոցով, Քրիստոսի գյանքը առնելով, Քրիստոսի խոսքը առնելով, անիկա իսկական հովիվ է, բայց ան որ Քրիստոսը չի ճանչնար, և ան որ դուրեն և բադուհանեն կփորձե մտնել, անիկա ավազակ է գսե Սուրբ Գիրքը։ Սիրելիներ, ես այսօր շատ երկար պիտի չխոսիմ, դագավին հայսուկնալ պիտի խոսի, ես միայն գուզեմ մեկ բան ասեմ, ես անսապես մեր ժողովրդին առջև խոնարհելով ներողություն կխնդրեմ, ներողություն կխնդրեմ մեր դժգարություններու համար, ներողություն կխնդրեմ մեր եպիսկոպոսներու կողմէ, ներողություն կխնդրեմ մեր Կաթողիկոսի կողմէ, որովհետև եթե այսօր իսկապես մենք ըլլայինք Քրիստոսի խոսքին և հավատքին վրա հիմնված հոգևորականներ, այսօր մեր ժողովրդի վիճակը այս չեր ըլլար։ Եթե մենք իսկապես ունենայինք հովվաբեր, որում ձերքը քավազան, պետք եղած ժամանակը քավազանը քեդին զառներ, այս ազգը այսօր այստեղ չեր հասներ, այսօր անարդարություն չեր դիրեր, միակ և առաջին մարմինը, որ պիտի գադարե արդարության գոչը եկեղեցին է։ Դադարանները գրնան սխալին, բայց եկեղեցին, երբ որ առաջնորդվի ավետարանով ու Քրիստոսի խոսքով, չի գրնար սխալին։ Ես այստեղ սիրելիներ, իմ հոգևոր և պայմերուս գողքին գեցած, եկած եմ հերավոր Եվրոպայեն, որտեղ միևնույն ցավն է, որտեղ միևնույն մտահոգությունն է, այսօր սերունդներ կպատրաստվին մեր ջեմարաններու մեջ, նաև ջեմարաններու մեջ պատրաստված այդ սերունդը Քրիստոսեն հերու է, ավետարանեն հերու է, և փոխանակ այստեղ հովություն ունեն մի քանի տարի իրենց ժողովրդին, անմիջապես ձեռնադրվել է հետ դակավին 40-ը չվերջացած ծովապահությունը կամ պահեցողությունը, եթե գնեն չագերդյալ, դուքան Եվրոպա և այնտեղ փոխանակ եկեղեցու վիճակը գարգավորեն եկեղեցին կկանթեն։ Դուք շատ ծանոթ եք այսպիսի հովիվներու, ես ալ ծանոթ եմ, բայց ամենամեծ մեղավորը գիտեք ով է, Կաթողիկոսը չէ, եպիսկոպոսած ժողովը չէ, կահանայից տասը չէ, ամենամեծ մեղավորը դուք եք, ժողովուրդն է, որովհետև Ֆարաոնին հարցուցին, դու ինչպես Ֆարաոն եղար, դիրեցիր ամբողջ աշխարը, ասավ, որովհետև իմ դեմ գեցող չեղավ, ինչ որ ասի եղավ, ինչ որ հրամայեցի կատարվեցավ,
Եվ ահա մենք կար այսպես եկավ մեր գլխուն։ Մենք տեսանք մեր եղեցվո տերությունը եւ լրեցին։ Տեսանք մեր հոգեվարականները գսայտակին եւ լրեցին։ Խոնարհեցանք, ասինք հոգեվորական է, ուրեմն հարկանք ունին, հոգեվորական է, ուրեմն պիտի խոնարհին, հոգեվորական է, պիտի հարկեն, ինչ ալելա մեր հոգեվորականը, սա գնահատելի է մեկ կողմեն, բայց մեկ կողմեն, երբ որ մենք մեր պատասխանատվությունը չենք շարգել, երբ որ մենք գիտակի չենք մեր իրավունքներուն, երբ որ մենք գիտակի չենք, որ այս եկեղեցին մեր եկեղեցին է, այս եկեղեցին ժողովրդի եկեղեցին է, մեր ժողովուրդը այսօր աշխարհի բոլոր մեր հովիվները, եւ մեր հովաբեդը այնտեղ նստած Սարեկին երկրորդը, պիտի իմանա, որ այս ժողովուրդը այլևս ոչխար չէ, այս ժողովուրդը այլևս գիտակից է իր իրավունքներուն, այս ժողովուրդը այլևս գիտակից է, որ այս եկեղեցին իրեն կպատկանի եւ ինքն ներգրել այս եկեղեցու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այս օրերին վստահ եմ, որ բոլորդ վայելում եք օրվա իշխանության նկատմամբ ժողովրդի սերն ու հարգանքը, երբ որ մեր աշխարհի իշխանությունը գնում է